Lavrov-ը նշել է Ուկրաինայում Ռուսաստանի դաշնության հատուկ գործողությունների ավարտի ժամկետները։ Best Times Sketrun գրում է. Լավրովը նշել է Ուկրաինայում Ռուսաստանի դաշնության հատուկ գործողությունների ավարտի ժամկետները, Ռուսաստանի դաշնության զինված ուժերի հատուկ ռազմական գործողություններն Ուկրաինայում կավարտվեն նախանշված նպատակներին հասնելուն պես։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի դաշնության ԱԳ նախարար Սերգեյ Լավրովը, պատասխանելով Al Arabiya հեռուստալիքի լրագրողի հարցին, թե արդյոք կավարտվի ռազմական գործողությունները մինչև մայիսի 9-ը, Լավրովը նշել է, որ պետք է հասնել հատուկ գործողությունների նպատակներին։ Լավրովը նաև հիշեցրել է Արևմուտքին, որ ցանկացած զենք կամ սպառազինման մատակարարում Ուկրաինա օրինական թիրախ կլինի ռուսական հարվածների համար։ Նա հայտարարել է նաև, որ Ռուսաստանը չի կարող թույլ տալ, որ Ուկրաինայի անվտանգության երաշխիքները տարածվեն Ղրիմի, ԼԺՀ-ի և ԴԺՀ-ի վրա։ Փոխանցում է Ինտերֆաքսը։